Պարոն Պապոյան, ըստերության պարոն Ավետիսյանը և պարոն Թունյանը այդ հարցերը բարձրացրեցի, որ ինձ դերերը հանգստացնում, բայց կարևորելով բոլոր դեպքերում, բանկերը փող են վաճառում, ապրանք են վաճառում, փող, այդ փող ունի մի քանի տարատեսակ, ասենք դոլար, դրամ և այլն, հիմա եթե մենք էմիսներն արգելում ենք, վաճառել կամ արգելում ենք ըստերության, ոչ թե դժվարացնում ենք, արգելում ենք վաճառել, բնականաբար իրանք էմիս ապրանքի գիրակը բարձրացնեն, այս օրենքը ընդունելուց հետո, պարոն Պապոյան, մի տարվա ընթացքում 3%-ով կավելանա դրամային հիպոտեկային վարկերը, դե կապրենք կտեսնենք։ Կապրենք կտեսնենք, որ չի ավելանա, ընդհակառակը ես նշեցի քիչնի, մրցակցություն գոյություն ունի, փողը ունի գին, պարոն Աղազարյան, դուք ասում եք կբարձրանա, 17 բանկ, 18 բանկ, ապրանք են վաճառում, ընդ որում բանը, այդ փողը իրենց մոտ տենց ավել ցուկել կա, այսինքն իրենք պատրաստ են ավելի շատ մարդու ֆինանսավորել, դուք ասում եք կբարձրանա, ո՞նց կբարձրանա, մրցակցության, այդ ապրանքը ունի գին, եթե 8-10 այդ ապրանքից շատ կա, այդ ապրանքի առաջարկը ավելի շատ է, քան պահանջարկը, ընդհակառակը իջնելու է, ավելին ասեմ, վերաֆինանսավորման տոկոսադրույքի իջեցման զուգահեռ, բնականաբար դա էլ է իջնելու, գնաճի իջեցման զուգահեռ, երբ որ կենտրոնական բանկի քաղաքականությունը փոխի, բնականաբար դա էլ է իջնելու, հիմա դուք ասում եք, եթե այդ տրամաբանությունը գործեր, 60%-ից, 40%-ից 83% է բարձրացել ժամանակի ընթացքում դրամային վարկերի կշիռը, այդ ամբողջ ընթացքում գիտեք ինչա տեղի ունեցել, դրամային վարկերի տոկոսադրույքների կայուն իջեցում։ Շնորհակալություն, պարոն Պապոյան, պարոն Աղազարյան, արձագանքեք տեղեկացնեմ, որ հարցերի ժամանակը սպառվեց, համեցեք։ Երբ որ ես ասում եմ մի տարվա ընթացքում գները տոկոսադրույքները կբարձրանան 2-3%, պարոն Պապոյան, ես նկատի ունեմ այլ հավասար պայմաններում, եւ բնականաբար եթե ոչ մի բան չանեինք տոկոսադրույքները իջներ, էլի տոկոսը կիջներ, այսինքն եթե պետք է իջներ 3%-ով, հիմա կմնա նույն մակարդակի վրա, իմ կարծիքով։ Պարոն Աղազարյան, ձեր ասացի տրամաբանությունը չեմ հասկանում, ես ասում եմ նայեք, եղել է դրամային վարկերը 40% ու բարձր տոկոս, հիմա 40-ից բարձրացել է 83, տոկոսադրույքը այդ ամբողջ ընթացքում իջել է, հիմա դուք ասում եք այդ 83-ը, որ դառնա 100, կբարձրանա ընդհակառակը, այդ 83-ը, որ դառնա 100, էլի կշարունակի իջնել, որովհետև և տրամաբանություն, և տենդենսը, դրա մասին է խոսում։ Եթե ձեր ասած տրամաբանությամբ լիներ, հիմա ոչ թե պետք է 13-1-2% լիներ, այլ 40%-ի ժամանակ, որ 16% էր, պիտի բարձրացել լիներ 20-22%-ի, բայց այդպես չի եղել, ընդհակառակը իջել է։ Շնորհակալություն,